Ռազդանի համար 14 միջնակարգ դպրոցում տեղ ունեցավ միջոցառում նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին։ Ես այն դարի սրտին պիտի փորագրեմ որպես վերքեր։ Հայանուններ, որպես հետքերին հայոց վշտի, որպես մեղքերին հողագնդի։ Անմեղ զոհեր, որ մորդվեցին յաթամանը, քար մաղկության աչքի առաջը։ Այն ինչ ընտաներած առաջին համաշխարհային պատերազմի տարիների իր նախադեպը չուներ, ոչ միայն բասում ողբերգություններ առաջ հայ ժողովրդի անցյալում, այլ ազնվականային արդյունքների։ Սակայն ինչու են հալածում հայերի Թուրքիայի ժողովրդների բանտում, որովհետև նրանք չեն ցանկանում դավալակով լինել, չեն ուզում ուրանալ իրենց կրոնը, այլ կերպ ասած չեն ուզում ընդառաջել թուրքացման ամենակալ ծրագրին։ Դպրոցի աշակերտները իրենց ասմունքով, պարով, երգով և ներկայացմամբ ներկայացրեցին թուրքի դաժանության մանրամասները։ Անմեղ հոգիները սավակում են պարփակ ավազաններում, և այս ամենը աշխարհի հզոր, լուռ ու անտարբեր հայացքների տակ։ Սիրտս ճմլվում է անձրությունից, լուրս էլ ավելի է ջերմ մակերցավից։ Դպրոցի տնօրեն Անդրանիկ Բավեյանը միջոցառման վերջում իր խոսք ուղեց ներկաներին։ Այսօրվա գեղեցիկ միջոցառումը նվիրված է հայոց ցեղասպանության 100-ամյակին։ Մենք այսօր ոգեկոչում ենք միլիոնավոր ներզոհերի հիշատակը և ոգեկոչում ենք այն ամենայն զոհերին, որոնք զոհ գնացին թուրքական յաթաղանին։ Շարունակվում են հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումները հանրակրթական հաստատություններում։ Իգիրը սեն դարձրած հայ այ 20-րդ դասավ վաղվա օրվա հավատով, սակայն 20-րդ դարի սրտում կատարված աշխարհում անմարդկայինը։ Ամենուրեք սկսեցին հավաքել հայերին, նույնիսկ առանց հաշվի առնելու հիվանդներին, ծերերին ու երեխաներին։ Ես ասում եմ Կոմիտասին։ Այո, Հայաստանն եմ ես, հայ ժողովուրդն եմ ես, հավերժի ճամփորդը։ Հերթական միջոցառումը հիշում և պահանջում եմ խորագրով Ասքանազ Մրավյանի անվան համար 4 հիմնական դպրոցում։ Այն կազմակերպել էր 7-րդ Ա դասարանի դասղեկ Աննա Գևորքյանը։ Հանդիսատեսը հուզված էր աշակերտների գեղեցիկ կատարումներից, իրենց տպավորությունները արտահայտեցին հյուրերը։ Այս տարի առաջին անգամ տեսախցիկով ենք եկել Հայաստան, ամեն տարի պարզապես լրագրող էինք ուղարկում, իսկ հիմա ուղիղ եթեր ենք ապահովում։ Մենք նաև հնարավորություն ունեցանք հարցազրույց անցկացնել նախագահ Սարգսյանի հետ, որը թուրքական լրատվամիջոցներում առաջին լուր դարձավ։ Ես նախագահին հարցրեցի, թե ինչու ետ կանչեց արձանագրությունները խորհրդարանից, արդյոք դա քաղաքական ուղերձ էր, և նա ասաց այո, քաղաքական էր, որովհետև տարիներով սպասել էին և
ոչինչ տեղի չէր ունեցել։ Նրա այս խոսքերն այսօր թուրքական լրատվամիջոցների առաջին էջին են։ Ես հուսով եմ, որ մի օր սահմանը կբացվի եւ մարդիկ կտեսնեն, որ մենք իրար շատ նման ենք, չնայած այն ամենին, ինչ տեղի է ունեցել։ Հայ ամենք, ամբողջ հայ ամենք հավաքվել է Գերմանիայի այդ պատի մոտ, որտեղ որ նրանց կենտրոնն է եւ որոնել պահանջում են, դա որ Թուրքիան ճանաչի, սակայն մենք մեր համար կարևոր որ ամբողջ աշխարհը ճանաչի, իսկ նրանից հետո նոր արդեն Թուրքիան պարտավոր կլինի ճանաչելը, որովհետեւ ես նորից եմ գրկնում, մենք մի բան չենք պահանջում, որ չի եղել, մենք այնպիսի բան ենք պահանջում, որ եղել է։ We came over for the commemoration. Մենք եկել ենք այստեղ զոհերի հիշատակին Թուրք մատուցելու, ցեղասպանության մասին առաջին անգամ լսել ենք System of a Down-ի միջոցով։ Եկանք Հայաստան նրանց համերգին մասնակցելու, այսօր էլ այստեղ ենք։ Սրբագործման այդ միջոցառման մասնակցելու համար եւ ընդհանուր քայլերը տևել է 10 օր։ 1600 թվականին Ղարաբաղեն քաղտերեն դեպի արևմտյան Թուրքիա Էլմալուսված դերը եւ 400 դարիվոր հոնաբրերեն իրենց հայաստանյան Ղարաբաղյան պարպարը չեն գործընծած։ Եվ ես երբ մեծ մորս Սանտիբեցա 50-ական թվականներուն Ղարաբաղյան պարպարով խոսեր։ Եվ 7 տարի է, որ ամեն տարի գուկամ հոս տասավանդելու ամերիկյան համասարանին մեջ։ Ինչու եք գալիս, ձեզ համար դա աշխատանք է, թե նաև ուզում եք օգնել Հայաստանին դրանով։ Որովհետև մեր երդասատությունը, ինչպես արդասահմանի մեջ, նույնպես Հայաստանի մեջ, մեր հույսն է եւ մեր ավական։ Յուրաքանչյուր հայի բարդականություն ունի օգնել մեր երդասար ծերունդին, որպեսի բարձրանա եւ հասնին գուր, որ պետք է հասնենք։ Դուք հավանում եք ձեր ուսանողներին, լավատես է։ Շատ հավանում եմ, շատ խելացի են, շատ ընդունակ են, շուտ կսորվին, նուրբ են, շատ լավն են, Հայաստանի ավական լավ ծերկերու մեջն է։ Առաջին անգամ աղջիկս հետս բերի 1989-ին, այնադեն ինքը 15-16 տարեկան էր։ Եվ որ սիորասի Հայաստան է, բոլոր հայերեն խոսին, բադուանը իջեցուց, բարև, սա, ամեն մարդ բարև գսե, բարև, սա հայրիկ, բոլորն էլ հասկնան, որ բարև է, բոլորն հայ են։ Մենք շատ կհավնենք Հայաստան, ոչ թե հավնել, գսիրենք Հայաստանը, մեր երկիրն է, եւ գսկացվին, երբ որ Հայաստանի մասին խոսեն։ Երբ որ գսիրես երգիրմը, այո, սխալներն ալ գսիրես, հետը լավ գոմերն ալ գսիրես, որդև մերն է։ Հայրամյագին ալիտով եկածինք, որով դեվ իմ մեծ հորը սալ պաղծուցեր են, իրեն դանիկը ամեն մերջուցած են, իրեն աղջիկ հակծուցեր պաղծուցեր են, որ պանոցի մեջ նենայիս զանոթացերը, անալ մեգությունի մորտեր են և ամուսնացեր են իրար հետ։ Մենք միշտ կհիշենք, ոչ թե միայն ապրիլ 24-ը, այլ բոլոր ամիս։ Արեգին Թոփալյան Խարբերձ քաղաքում իր ողջ ընտանիքին, որ կազմում էր 56 հոգի, ամենին մի հատ տեղ կախաղան են բարձրացրել, եւ ինքը իր քույրերով եւ եղբայրով կորցրել են ճանապարհ, իր քույրերին է կորցրել։ 18 տարի Հալեբի գիշերօրթի եկեղեց դպրոցում են իրար գտե, եւ հիմա որ 67 տարեկան է, այլը չեմ կարողանում մոռանալ, հուսով եմ իմ ծորներս ժամանակը հետ կվերադարձնեն ամեն մեր կորած ամեն ինչ։ Լուրու ամայի մեծ Հայաստանում, լուսինն էլ կորավ գիշերվա ծովում, տակնավեց ահով սիրտս մոլորվեց, հայրենի ջրեր ձեզ են ծարավում, ախ, միթե պիտի դեր մնակ կորած, լուսին էլ կարծես իմ հույսն է ծաղրում, ելնում, չքանում մեր ելնում կորած, հայրենի իմ հող, այնքան եմ տխրում, ասես հավերժ ես մնալու կորած։ Մոտ 10 տարի է կառավարությունը միջազգային կազմակերպությունների ֆինանսական աջակցությամբ փորձում է բեռնաթափել մանկատները եւ որպես այլընտրանք փորձում է մանկատային երեխային տեղափոխել թեկուզ ոչ հարազատ, բայց խնամատար ընտանիք։ Save the Children-ը այսօր արդեն նոր ծրագիր է սկսում, թեպետ ավելի վաղ փորձնականը մեղմ ասած ցանկալի արդյունք չեր տվել։ Ընդամենը 20 խնամատար ընտանիք էր ստեղծվել, ընդ որում այդ թիվը հետագայում այդպես էլ չավելացավ։ Նոր ծրագրի շրջանակում Save the Children-ը փորձելու է 80 երեխայի կրկին մանկատնից ընտանիք տեղափոխել։ Ազատության հետ զրույցում ասաց ընկերության տնօրեն Արսեն Ստեփանյանը, շեշտելով, որ սա ևս անցումային ծրագիր է եւ բարդ իրագործելի։
պետք է փորձենք բոլոր ներգրաված կարուսները բավականին զգուշ լինել, որտեղ երեխաների ճակատագրերը ներգրաված, այսինքն մենք չենք կարող ասել, դե գիտեք ինչ կա, վաղը այս երեխան գնաց այս ընտանիքը, այդ բավական բարդ գործընթաց է լինել, մենք պիտի ապահովենք առաջին հերթին ենթակառուցվածքը, պիտի հասկանանք արժեքը, իրական ինչքան արժե, երկարաժամկետ առումով ավելի մաչելի լինելու երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի ապահովումը, քան ներկա համակարգն է տրամադրում։ Սակայն, որպեսզի այդ անցումը կատարենք, առաջնային ավելի մեծ ներդրումի կարիք է լինելու։ ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի մշտական համակարգող Բրեդլի Բուզեցոն դեռ անցած տարի ազատության ասել էր, որ մանկատների բեռնաթափման փորձնական ծրագիրը շարունակելու համար ՄԱԿ-ը 3.5 միլիոն դոլար է պատրաստվում տրամադրել Հայաստանին։ Այսօր, սակայն, ծրագրի պատասխանատուները դժվարանում են հստակ թվեր նշել, պատճառաբանելով, թե USAID-ն որոշել է կրճատել որոշ ծրագրերի ֆինանսավորումը։ Եվ մենք փորձում ենք նաև քննարկել խնդիրը այլ մեր դոնորների եւ գործընկերների հետ, ներառյալ Save the Children-ի տարբեր երկրներից, Պարագայում, Նիդերլանդների գրասենյակն է մեր ուրեմն գործընկերը, իրենց հետ հասկանալու համար արդյոք հնարավոր է հավելյալ ռեսուրսներ ներգրավել։ Իսկ ռեսուրսներն ու դրանց ճիշտ բաշխումը այստեղ էական նշանակություն ունեն։ Դեռ նախորդ ծրագրի ժամանակ խնամատար ծնողները բողոքում էին, պետության տված գումարները չեն բավարարում եւ միայն բարոյականությունից դրտված չեն հրաժարվում երեխաներից, արդեն երկրորդ անգամ նրանց ստրեսի չենթարկելու համար։ Միջազգային փորձագետ խնամատար ծնող Բեփ Ֆան Սլոթենը կիսում է հայ ծնողների այս մտահոգությունը։ Ըստ նրա, գործն ավելի է բարդանում թերի օրենսդրության եւ ռազմավարության բացակայության պատճառով։ Քանի դեռ կառավարությունը չի ներդնում լավ գործող համակարգ, խնամատար ընտանիքների ինստիտուտը Հայաստանում չի կայանա։ So unless the government really buys into the idea and the government approves a good functioning. Եթե ավելի վաղ նույնատիպ ծրագիրը էական արդյունքներ չի տվել, կառավարությունը տարիներ շարունակ քայլեր չի արել խնամատարների ինստիտուտը ամրապնդելու համար։ Ինչ հույսեր կան, որ այս անգամ միջազգային գումարները կծախսվեն նպատակային։ I mean, it's not for nothing that they are called Save the Children. Save the Children-ը հենց այնպես չի կոչվում, փրկենք երեխաներին, ասում է Սլոթենը եւ ավելացնում. Գիտեն, դա երեխաների հույսն է։ Նրանք շատ խիստ են եւ հետեւողական կշարունակեն այնքան ժամանակ, մինչեւ բոլորը հասկանան, երեխայի համար ավելի լավ է լինել ընտանիքում։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովում անցած շաբաթ քննարկում էր այս թեմայով։ Պետությունն այսօր տարեկան 13 միլիոն դոլար է ծախսում մանկատների եւ հատուկ դպրոցների վրա։ Մինչդեռ մասնագետները վստահեցնում են, եթե այդ գումարները ուղղվեն խնամատար, խնամակալ ընտանիքերին, նվազագույնը կունենանք հաջողված ծրագիր, առավելագույնը երջանիկ ընտանիք։ Հրազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքեր Զեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 2092 094 98 88 14 հեռախոսահամարներով։